Tschüss, mach zu mir mal. Na? Չեմ նկարելու։ Չէ, էլ չեմ նկարելու։ Արդեն չեմ ուզում որոշել եմ։ Թող մերիտ, մեկա էլ չեմ նկարելու իրեն։ Ծղելու եմ, սաղ ծղելու եմ։ Դե մերի ճղելու եմ, սաղ ճղելու եմ։ Գուգով ո՞նց եք։ Լավ, պարզը։ Չէ, ինչ ուզում ալինի մեկա գուգոն չջարդելա պակիներս։ Չգիտեմ ինչի, բայց ես զգում եմ, որ այդ գուգոն չի։ Կամ ինձ թվում է, կամ էլ այս մեքենան արդեն մի քանի անգամ տեսնում են։ Լսում եմ։ Ինձ համար հեշտ չի սկսել, խնդրում եմ, նստի խոսենք։ Չեմ հասկանում ինչ ես ասում։ Աստված իմ, ես… Խոսի։ Ես եկել եմ խոսեմ Աննայի մասին։ Ես հասկանում եմ, քեզ միգուցե զարմանալի թվա ու անհավանական, բայց կա մի բան, դու դրա մասին պետք է իմանաս, արդեն ժամանակն է։ Դու ինձ լսում ես։ Լսում եմ։ Ալլա, ես կրկնում եմ, ուզում եմ խոսեմ Աննայի մասին, իսկ դու ոչ մի հարց չես տալի, քեզ ոչինչ չի հետաքրքրում Աննայի մասին, դու երևի չես հասկանում, ինչ եմ ուզում ասեմ։ Հասկանում եմ, շարունակի։ Սերիալի ցուցադրման հովանավորն է իտալական Բաքսի ընկերությունը։